Հայկ Մարությանի գլխավորած «Նոր ուժ» կուսակցությունը նախընտրական ծրագրում ամրագրել է. Հայաստանը պետք է վարի հավասարակշռված արտաքին քաղաքականություն, ձգտելով հնարավորինս լայն կապեր ստեղծել ամբողջ աշխարհում, բացառելով աշխարհաքաղաքական կենտրոնների բախման թատերաբեմում հայտնվելու հավանականությունը։ Երկրի արտաքին քաղաքական նպատակները պետք է բխեն սեփական ռեսուրսների իրատեսական գնահատման վրա, ջանալով շարունակաբար լայնացնել այդ հնարավորությունների շրջանակը։ Կուսակցության վարչապետի թեկնածուն հանդիպել է Նոր Նորքի բնակիչների հետ։ Գնացեք ընտրության։ Գնալու եք ընտրության։ Այո, ես նույնպես։ Ես հաստատ Հակոբ։ Մենք ձեզ ենք ընտրում։ Լավ եք։ Ցավը տան։ Սա Նոր ուժ կուսակցությունը համար 5-ն ենք։ Մենք համար 5-ն ենք։ Նոր ուժ կուսակցություն։ Մի հատ էլ ինձ տվեք։ Մի հատ էլ ինձ տվեք։ Բայ, կներեք։ Պոլիտեխնիկ է, չէ՞։ Այո, այո, ճիշտ եք։ Ես եմ սրտան ցավում, որ ձեզ հանեցին քաղաքապետը։ Կուզեի, որ միշտ դուք լինեիք։ Թող հաղթի բարին։